Խոսենք արեգակնային համակարգից եւ դասակարգենք այդ համակարգում գտնվող տարբեր երկնային մարմիններ։ Համակարգի կենտրոնում գտնվում է կենտրոնական մարմինը, արեգակ անունով աստղը։ Նրանից որոշ հեռավորության վրա գտնվում է ամենամոտ մոլորակը, որ կոչվում է փայլածու, եւ հաջորդիվ արուսյակը, երկիրը, հրատը, լուսնթագը, երևակը եւ երկու արդեն օտար անվանումներով մոլորակներ՝ Ուրանը եւ Նեպտունը։ Առաջին մոլորակների անունները բացառապես հայերենով նշեցի շեշտելու համար, որ դրանք երևացել են վաղնջական ժամանակներից, որովհետև տեսանելի են նաև անձն աչքով եւ հայերը դիտել, ուսումնասիրել են, դրանց տվել են հայերեն գեղեցիկ անվանումներ։ Ինչով են տարբերվում մոլորակները արեգակնային համակարգության մեջ գտնվող այլ մարմիններից։ Սրանք հասկանալի է, չունեն սեփական լույսը եւ ընդամենը անդրադարձնում են կենտրոնական մարմնից ստացած լույսը, բայց ունեն բավարար գրավիտացիա, որի շնորհիվ գնդաձև են, գտնվում են հիդրոստատիկ հավասարակշիռ վիճակում, կարողանում են պտտվել ազատված ուղեծրերով, այսինքն իրենց ուղեծրերը այդ գրավիտացիայի բավարար լինելու շնորհիվ մաքրել են այլ երկնային մարմիններից։ Բացի այս խոշոր մոլորակներից կան նաև այնպիսի մարմիններ, որոնք իրենց մեծությամբ օրինակ չեն զիջում Մերկուրիին, բայց քանի որ ուղեկցում են իրենց մայր մոլորակներին, այդ պատճառով էլ համարվում են արբանյակներ։ Ամենահայտնի արբանյակը հասկանալի է մեր երկրի միակ բնական արբանյակն է, որին մենք կոչում ենք լուսին։ Բայց օրինակ Յուպիտերի Հանիմեդ անունով արբանյակը կամ Սատուրնի Տիտան անունով արբանյակը իրենց չափերով ավելի մեծ են, քան Մերկուրին է, բայց շեշտում եմ, նրանք պտտվում են արեգակի շուրջը իրենց մայր մոլորակների հետ միասին, այդ պատճառով էլ արբանյակներ, նրանց ուղեկից մարմիններ։ Բացի հիշյալ մարմիններից արեգակնային համակարգությունում կան նաև գաճաճ կոչվող մոլորակներ։ Սրանց գրավիտացիան բավարարում է, որ ունենան գնդաձև տեսք, հիդրոստատիկ հավասարակշռության վիճակում են գտնվում, բայց բավարար չէ այդ նույն գրավիտացիան, որպեսզի իրենց ուղեծրերը մաքրեր այլ երկնային մարմիններից։ Ներկայումս 5 այդպիսի մարմիններ են հաշվարկված, որոնց մեջ ամենահայտնին Պլուտոնն է, որը գտնվում է Ուրանի ուղեծրից էլ այն կողմ, Նեպտունի ուղեծրից էլ այն կողմ եւ մի ժամանակ նույնիսկ դասակարգվում էր այս մեծ մոլորակների շարքում, բայց գաճաճ մոլորակների մեջ էլ նա ամենամեծը չէ եւ երկրորդն է։ Գտնվում է արդեն Կոյպերի գոտում, որը հաջորդում է մեծ մոլորակների ուղեծրերին, գտնվում է դրանից էլ այն կողմ արեգակից ունեցած հեռավորվածության կարգով, որին հաջորդում են արդեն ցրիվ սկավառակ կոչվող գոտին, դրանից հետո Օորտի ամպը, որը ենթադրվում է, որ արեգակնային համակարգության սահմանն է իրենից ներկայացնում եւ գտնվում է բավականաչափ մեծ հեռավորությունների վրա եւ նույնիսկ աստղադիտակների տեսանելիության սահմաններից անդին։ Բացի հիշյալ բավականաչափ մեծ մարմիններից կան նաև ավելի փոքր չափսերի մարմիններ, օրինակ աստղակերպ կոչվողները։ Սրանք գաճաճ մոլորակներից տարբերվում են նրանով, որ արդեն տձև են, չունեն գնդաձևություն եւ նաև նրանք կարող են ժամանակ առ ժամանակ հայտնվել երկրին մոտ տարածություններում, երբեմն նույնիսկ իրենց ուղեծրերով այնքան մոտենալով երկրին, որ երկրի ձգողական դաշտի ազդեցությունից չեն կարող խուսափել եւ պատահում է նաեւ տեղական մասշտաբի տիեզերական աղետ, երբ որ անկում են ունենում երկրագնդի վրա։ Այդպիսի աղետ եղել է 250 միլիոն տարի առաջ, երբ որ մի աստերոիդ մխրճվել է երկրագնդի վրա Անտարկտիդայի շրջանում, որի արդյունքում ոչնչացել են այդ ժամանակ ապրած կենդանիների մեծ մասը, ցամաքային կենդանիների մոտ 70%-ը, մոտ 85-90%-ը ծովային կենդանիների եւ այսօրվա մեզ հայտնի կենդանիներից, մեզ ծանոթ կենդանիներից եկել այն օրերից հասել են մեզ ընդամենը կրյաները։ Մոտավորապես 65 միլիոն տարի առաջ մի ուրիշ տիեզերական աղետ եղավ, երբ որ մեքսիկական ծովածոցի շրջանում աստերոիդը մխրճվեց երկրագնդի մեջ եւ ենթադրվում է, որ հենց այդ տիեզերական աղետի պատճառով էր, որ դինոզավրերը սկսեցին աստիճանաբար, ճիշտ է աստիճանաբար, մի քանի հազար տարվա ընթացք ունեցավ դա անհետանալ։ Սա շատ էական պահ է երկրագնդի կյանքում, որովհետև եթե չլիներ այդ տիեզերական աղետը, ապա չէր լինի նաև դինոզավրերի մասսայական ոչնչացումը։ Համենայն դեպս նրանց ոչնչացման գլխավոր վարկած համարվում է հենց սա։ Իսկ եթե այդ հրեշները շարունակեին ապրել երկրագնդի վրա, ապա մեր հեռավոր նախնիները, կապիկները չէին կարող իջնել ծառերից եւ չէր սկսվի այն էվոլյուցիան, որը ի վերջո հանգեցրեց բանական մարդու առաջացմանը։
Ուրեմն աստղակերպերի մասին մենք խոսելով պետք է այդ տիեզերական աղետների մեջ նշենք նաև այն կարևոր էվոլյուցիոն դերը, որ նրանք ունեցան, որովհետև նրանք նաև տիեզերքից ենթադրվում է, որ բերում եւ մեզ են հասցրել ժամանակին այնպիսի օրգանական մոլեկուլներ, որոնք եւս էական ներդրում են ունեցել երկրագնդի վրա կյանքի էվոլյուցիայի գործում։ Բայց եւ այնպես հասկանալի, որ դրանք կարող են առաջացնել մեծամասշտաբ տիեզերական աղետներ, օրինակ միջուկային ծնվեր կոչված է, ինչպեսին եղել էր իմ հիշատակած 250 միլիոն տարի առաջ եղած այդ աղետի ընթացքում։ Հետևաբար ժամանակակից գիտությունը պետք է մտածի միջոցներ ինչպես անի, որպեսզի այդ աղետներից մարդուն հեռու պահի։ Բազմաթիվ նախագծեր կան։ Հոլիվուդյան կինոներում նկարագրում են, թե ինչպես միջուկային ուղիղ հարվածով կրակում են եւ միջուկային այդ պայթյունի հետևանքով ոչնչացնում աստերոիդը։ Իրականության մեջ դա շատ վտանգավոր նախագիծ կարող է լինել, որովհետեւ չես կարող կանխատեսել, թե այդ աղետի բեկորները ինչպիսի չափեր կունենան եւ ինչ անկում կունենան, այսինքն գուցե եւ նույնամասշտաբ կամ ավելի վատթարմի սցենարով կընթանա իրադարձությունները։ Բայց այնուամենայնիվ միջուկային հարված պարզվում է, որ կարելի է հասցնել միայն ոչ թե անմիջականորեն աստերոիդին կամ աստղակերպին, այլ որոշակի հաշվարկված նրան մերձակա մի տարածությունում։ Այդ պայթման արդյունքում արտազատված նեյտրոնները կգոլորշիացնեն աստղակերպի մակերևույթի մի որոշակի մաս։ Այդ գոլորշացող նյութի ռեակտիվ հետհարվածի շնորհիվ աստղակերպը կունենա ենթադրաբար 1 սանտիմետր վայրկյանին մոտ արագություն հեռանալով երկրագնդից։ Սա սցենարներից իհարկե մեկն է։ Ուրիշ տարբերակներ եւս գիտնականները առաջարկում են։ Օրինակ առաջարկվում է այսպիսի տարբերակ. կարելի է նրան մոտեցնել այսպես կոչված տիեզերական բուքսիր, մի արհեստական երկնային մարմին բավական զանգվածեղ, որը նրան իր գրավիտացիայով կձգի եւ կքաշի հեռացնի այն վտանգավոր ուղեծրից, որով նա կսպառնար երկրագնդին։ Կամ ենթադրաբար կարելի է նաև այսպիսի սցենար իրականացնել։ Մի մարմին իջնում է ավտոմատ մի սարք նրա մակերևույթին, նրա վրայից պոկում է ժայռաբեկորներ եւ այդ ժայռաբեկորները շպրտում է այնպիսի ուղղությամբ, որը նրան կհեռացներ վտանգավոր ուղեծրից։ Եթե սա իհարկե տեխնոլոգիապես մոտակա ժամանակներում հնարավոր լինի, առայժմ դա ընդամենը ծրագիր գաղափար է, իսկ եթե հանկարծ ստացվի այնպես, որ հայերը լինեն այդ ծրագրի ստեղծողները, գուցեև այդ մեքենային տորք անգեղ կոչեն, հիշենք, թե ինչպես մեր առասպելական հերոսը պոկում է ժայռաբեկորներ եւ նետում թշնամու դիրքերի վրա։ Կա ուրիշ նախագիծ, կարելի է աստղակերպին շեղել մի շատ հետաքրքիր գաղափարով։ Եթե մենք առագաստ կառուցենք նրա վրա, ապա այդ առագաստը արեկագնային քամու կամ լույսի ճնշման ազդեցությամբ նրան կարող է հեռացնել վտանգավոր ուղեծրից։ Կամ կարելի է նաև այդ աստղակերպը ներկել այնպիսի գույնի ներքո, որը ինքը կդարձնի աստղակերպին ամբողջության մեջ մի առագաստանավոտային առագաստանավ։ Հասկանալի է, որ կարելի է նաև կոմբինացված մի էֆեկտ ստեղծել այս բոլորի համադրումով եւ երկրից հեռացնելով վտանգավոր տիեզերական մարմնին։ Արեկագնային համակարգության մեջ մտնող մարմինների մի ուրիշ դասի մասին խոսենք, որին կոչում են կիսավորներ։ Սրանք շատ հետաքրքիր մարմիններ են, որովհետեւ նրանց տեսքն է արտարոց, նրանք կարող են հայտնվել չափազանց մեծ բարբերություններով, իհարկե կան նաև կարճ պարբերական կիսավորներ։ Ուրեմն սրանք իրենց չափերով ավելի փոքր են սովորաբար, քան իմ նկարագրած աստերոիդներն են, նրանք մոտենում են արեկագին եւ մոտենալու ժամանակ, քանի որ իրենցից ներկայացնում են կեղտոտ սառցաբեկորի նման տձև մի մարմին, այդ սառցաբեկորից սկսում են գոլորշանալ ցնդող գազերը, սառույցը, տարբեր գազեր, որոնք սառած վիճակում պարունակվում էին նրա մակերևույթին, եւ տեսեք, թե ինչ է կատարվում։ Արեկագին ուղղված նրա միջուկից սկսում է գոլորշանալ նյութը, այնուհետև այդ նյութը արեկագնային լույսի ճնշման կամ արեկագնային քամու ազդեցությամբ շպրտվում է կիսավորի հետևը, առաջանում է միջուկ եւ նրան ուղեկցող գեզ, որը կարող է չափազանց երկար ձգվածություն ունենալ։
Դա կարող է այդ ցկվածությամբ նույնիսկ գերազանցել արեկագի չափերը։ Միջուկը բավականաչափ փոքր է, նրա հարվածը երկրագնդին թեկուզ եւ քիչ պատահող, այնուամենայնիվ հնարավոր երևույթ է, դա շատ ավելի պակաս աղետաբեր կլինի, քան իմ նկարագրած խոշոր աստղակերպերի հարվածներ երկրագնդին։ Բայց այս կիսավորները հետաքրքիր են այն բանով, որ որոշ գիտնականների կարծիքով, օրինակ Չանդրա Վիկրամասինգխեն, Ֆրեդ Հոյլը, Դայսոնը, ուրիշները գտնում են, որ նրանք փաստորեն տիեզերական տարածությունների խորքերից բերել եւ երկրագնդի վրա հասցրել են այնպիսի օրգանական մոլեկուլներ, առանց որոնց կյանքը չէր զարգանա, նույնիսկ կարելի է ասել, որ այդ տեսության կողմնակիցները հենց այդպես էլ պնդում են, որ կյանքի համար մենք պարտական ենք այդ տիեզերական բամբերներին։ Հետաքրքիր է, որ այս կիսավորներին արևմուտքում եւ արևելքում բոլորովին տարբեր աչքերով են նայել։ Եթե արևմուտքում սարսափել են եւ նրանց համարել են վատ ինչ-որ մի լուրի բամբեր, արևելքում դրանց ճիշտ հակառակ առաքելություն են վերագրել, օրինակ Չինաստանում գտնում էին, որ դրանք դեպի աստղերը կայսեր կամքը հասցնող սուրհանդակներ են։ Ամենահայտնի կիսավորը թերևս Հալլեի կիսավորն է, որովհետև նրա մասին վկայությունները մոտ 2250 տարվա վաղեմություն ունեն։ Եվ հետաքրքիր է, որ հայոց ամենամեծ արքայի Տիգրան Մեծի դրամների վրա կան նաև այնպիսի դրամներ, որոնց վրա կա գիսաստղը, պոչով այդ թռչող աստղը, հավանաբար դա հենց Հալլեի կիսավորն է, որովհետև մեծ արքայի գահակալության ժամանակ այն երևացել է երկնակամարում։ Պետք է նշեմ, որ հայկական մատենագրությունը բազմաթիվ վկայություններ է պահպանել, որոնք վկայում են կիսավորների այցը արեգակի մերձ տարածքներ, այնտեղ, որտեղ որ երկրից տեսանելի էին։ Եվ այդպիսի մոտ 60 վկայություն կա, սկսած 641 թվականից մինչև 1800-ականների մոտերքը, որոնցից մի քանիսը պատմագրության մեջ ընդամենը հանդիպում են հայկական հայ մատենագրիչների մոտ, իսկ իմ հիշատակած 641 թվականի հիշատակողի անունը ցավոք պատմությունը չի պահպանել, բայց 17-րդ դարում այդ պատմիչից ընտորինակել է Մխիթար Այրիվանեցին եւ մենք ահա տեղյակ ենք այդ կիսավորի Երևան գալու մասին։ Վերջին երևացած ամենապայծառ կիսավորը 1997 թվականին Հեյլ Բոպի կիսավորն էր, որը շատ գեղեցիկ տեսարան էր իրենից ներկայացնում, ցանկացած մեկը շատ ընդհանրական պատկերացում ունենալով գիսավորների մասին կարող էր երկնքում նրան դիտել։ Հիմա նա հեռանում է մեզանից եւ մոտենում է Նեպտունի ուղեցրին, վերջին տարին է հավանաբար, որ խոշոր աստղադիտակները դեռ կարող են նրա աղոտացող պատկերը մեզ ցուցանել։ Այսպիսով մենք այդ տիեզերական մարմիններին, աստղակերպերին եւ կիսավորներին մի անունով կարող ենք այսպես կոչել. նրանք կյանքի եւ մահվան ուղեբեռ են իրենց մեջ կրում միաժամանակ, եթե ունեցել են էվոլյուցիայի մեջ վճռորոշ դեր եւ նշանակություն, այժմ էլ խնդիր ունենք պաշտպանվել նրանց ավերիչ հարվածներից։ Ահա հարցերից մեկի պատասխանը, թե ինչու է մեզ պետք աստղագիտությունը։ Հիշենք, որ երկրագնդի վրա էներգիայի սպառվելուն զուգընթաց մենք պետք է կարողանանք էներգիան ապահովել հենց աստղագիտական հայտնագործություններով։ Նախ ասենք արեգակնային էներգիան ճիշտ օգտագործելով, հետո հասկանալով, թե ինչ մեխանիզմով է կատարվում արեգակի վրա ջերմամիջուկային ռեակցիան, որպեսզի նույնը արդեն կառավարելի տեսքով ունենանք նաև երկրագնդի վրա։